խնդիրը շատ արդիական է, ես կարող եմ ասել, որ ամենակարևոր խնդիրներից մեկն է, որը կանգնած է մեր երկրի առջև, և նմանատիպ քննարկումները շատ եմ կարևորում, ուղղակի խնդրի մեծ ծավալը հասկանալով ու պատկերացնելով ուղղակի խորհուրդ կտամ, որ նմանատիպ հանդիպումների շարք լինի, որպեսզի թուպարթուպ անդրադառնանք խնդիրներին տարբեր մակարդակներով, քանի որ խնդիրը շատ բազմաշերտ է և բազմավոլորդ։ Ողջունում եմ և հաջողություն եմ աղթում նախաձեռնությանը։ Եվ մենք էլ ինչով կարող ենք մեր հետազոտություններով, մեր փորձով պատրաստ ենք գալ, կիսել և մեր աջակցությունը և մեր ներդրումն ունենալ այս շատ լավ գործին։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են և նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր և իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը և ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19 Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։